Օրը բարի է, թանկագիներս, շարունակում ենք մեր ամենօրյա խոսքի թողարկումը, տարածեք նաև։ Այս շաբաթվա մեջ մենք կարդանք հենց Ծննդոց առաջին գլխից։ Ծննդոց առաջին գլուխ առաջին խոսքում ասում է. «Սկզբումն Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Սկզբումն Աստված։ Սիրելիներս, թող մեր կյանքի սկզբումն լինի Աստված։ Սկսենք մեր օրը, երբ բարի կլինի, երբ որ սկսենք Աստծով, նա թող լինի մեր կյանքի սկիզբը, մեր կյանքի ամեն բնագավառների սկիզբը, ինչ էլ որ անենք, սկսենք նրա հետ և հաջողակ կլինենք, թանկագիներս։ Մեր օրը, մեր կյանքերը, մեր երեխաները, մեր ընթացքը, ամեն բաները, ճանապարհները, ուր էլ որ գնանք, ինչ էլ որ անենք, սկզբումն Աստված։ Այս անենք, ամեն բան լավ կլինի։ Այնպես որ իմ այսօրվա ուղերձը՝ օրը բարի է, որովհետև սկզբումն Աստված։ Գնում ենք Աստծո հետ։ Ամեն ու ամեն։